I asked my agent to search me new adventure. He came. Գործակալից ասացի, որ նոր մարտահրավեր գտնի ինձ համար, իսկ նա ինձ առաջարկեց Ուրարտուի տարբերակը, նախամացանցում որոնեցի Հայաստանը, հետո Երևանը, որն իսկապես շատ լավն է, իսկ հետո էլ գտա արդեն ակումբի մասին տեղեկություն։ Հասկացա, որ այս թիմն այս երկում ամենաբարձր նպատակներ ունեցող ակումբներից է, իսկ առաջիկայում էլ խաղալու է UEFA-ի Եվրոպայի կոնֆերենցիաների լիգայում։ Ես շատ տպավորվեցի։ Անկեղծ գաղափարություն էի Հայաստանի մասին, չնայած որոշ հայցանոթներ ունեմ իմ երկրում, Բելգիայում, սա իմ առաջին արտերկրյա փորձն է։ Այո, խաղացել եմ նաև Հոլանդիայում, բայց քանի որ սահմանային խնդիր այնտեղ չկար, Բելգիայի բնակավայրից դեպի ակումբի մարզաբազա հասնելու համար ինձ ընդամենը 30 րոպե էր պահանջվում։ Ուստի ես ապրում էի Բելգիայում, բայց խաղում ու մարզվում էի հոլանդական ակումբում։ Հիմա ամեն ինչ այլ է, առաջին անգամ եմ առանց ծնողներիս, առանց ընկերուհուս, ամեն ինչ նոր է։ Սա մեծ մարտահրավեր է ինձ համար, որը ես ուզում եմ հաջողությամբ հաղթահարել։ To succeed this. Attacking midfielder or left winger. Ես հասակողական ոչի կիսապաշտպան եմ, կարող եմ գործել նաև ձախ վինգերի գոտում։ Սիրում եմ, երբ գնդակով եմ լինում, շատ եմ կարևորում կոմբինացիոն ֆուտբոլը, փորձում եմ նաև լավ եզրային փոխանցումներ կատարելով սրել խաղը։ Ես թիմային խաղի կողմնակից եմ, որովհետև անհատապես ոչ ոք ոչինչ անել չի կարող։ That's my way of playing. We talked about it. Արդեն խոսել եմ թիմի մարտական անձնակազմի հետ։ Մարիչը հստակ բացատրել է, թե ինչ ֆուտբոլ է ցանկանում տեսնել։ Ամեն ինչ պարզ է, մնում է այդ ամենը իրականացնել խաղադաշտում։ Հուսով եմ, որ իմ գոլերով ու գոլային փոխանցումներով կօգնեմ թիմին հաջողության հասնել ու կյանքի կոչել այն նպատակները, որոնք մենք առաջադրել ենք։ Ձգտելու ենք հնարավորինս բարձր հորիզոնական զբաղեցնել մրցաշարային հավուսակում եւ հնարավորինս հեռուն գնալ գավաթի խաղարկությունում եւ կոնֆերենցիաների լիգայում։